Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը իր հերթական գրառումներից մեկում «Մեր ձևով» շարժման համակարգող Նարեկ Կարապետյանին հուշումներ է արել։ Խնդրում եմ մեր ձևովական Նարեկին մեկդ հուշեք, որ Վայոց ձորն արդեն իսկ գինեգործական կենտրոն է, պետությունն էլ Արենի գինու կլաստեր ու Եղեգիս ագրոտուրիզմի կլաստեր զբոսաշրջային կլաստերների ձևավորման համար արդեն իսկ հատկացրել է ավելի քան 20 միլիոն դոլար։ Գրառումը բազմաթիվ մեկնաբանություններ ունի, բայց քննադատության կիզակետում հայտնվել է մի մեկնաբանություն, որի հեղինակը ուսուցչուհի է։ Նրա էջում նշված է, որ աշխատում է Վայքի հիմնական դպրոցում։ Հարազատս, էդ դաունը ո՞նց կարող է այդքան երկար ցուցակ հիշել ու վերարտադրել, բա մեղք չի, նիհարել, ասեղի ծակով անցնում է։ Թե ինչու է Սուսաննա Կոստանյանը ատելության խոսք տարածում համացանցում և վիրավորում ոչ միայն Նարեկ Կարապետյանին, այլ նաև Դաունի համախտանիշ ունեցողներին, պարզ չէ, քանի որ նրան ուղղված մեր նամակը մնացել է անպատասխան։ Վայքի հիմնական դպրոցի տնօրեն Հայարփի Մարգարյանն էլ չժխտեց, որ Սուսաննա Կոստանյանը դպրոցի ուսուցչուհիներից է, սակայն հրաժարվեց պատասխանել դեպքի մասին որևէ հարցի, ասելով, որ արձակուրդում է և հետագայում կպարզի, թե ինչ է կատարվել։